Բարի լույս Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում լուրերի թողարկումը։ 2018-ից հետո Հայաստանը դեմոկրատական աննախադեպ առաջ խաղացում ապահովված երկիր էր 2020-ին ցավոտ նահանջ արձանագրած։ Հրապարակվել է Freedom House-ի նոր զեկույցը, միջազգային իրավապաշտպան կառույցի փորձագետները չեն բացառել իրավիճակի վատթարացումը։ Հայաստանն անցյալ տարի ցավոտ նահանջ է արձանագրել դեմոկրատական նվաճումների ասպարեզում։ Freedom House իրավապաշտպան կառույցը հրապարակել է անցումային շրջանի երկրների 2021 թվականի զեկույցը, որի համաձայն Հայաստանը անկում է գրանցել։ Այն առավել տհաճ է, եթե հաշվի առնել, որ Freedom House-ի նախորդ զեկույցում Հայաստանը ներկայացվել է որպես աննախադեպ առաջխաղացում ապահովված երկիր։ Ահա առանցքային նշանակության ուղղությունները՝ ազգային դեմոկրատական կառավարում, ընտրությունների անցկացում, քաղաքացիական հասարակության ամրապնդում, անկախ մամուլի զարգացում եւ կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետություն։ Այդ բոլոր ոլորտների առումով Հայաստանի հասցեին գովասանք է հնչել։ Բացառությունը միայն դատական համակարգն էր, որը ըստ վերլուծաբանների անկախ չէ եւ նախորդ զեկույցը կազմած հեղինակները Հայաստանի պարագայում դատական համակարգի բարեփոխումն են համարել օրակարգի հրատապ խնդիր, եւ այնուամենայնիվ նախորդ զեկույցը լուրջ լավատեսություն էր հաղորդում։ Ահա երկու մեջբերում զեկույցից, ըստ որի 2018-20 թվականներին Հայաստանը դեմոկրատիայի հաստատման տեսակետից 30 պետությունների շարքում ամենալավ արդյունքն է ապահովել։ Լուրջ առաջընթաց կոռուպցիայի դեմ պայքարում եւ ընտրությունների ասպարեզում։ Ամենաբարձր ցուցիչը անցումային շրջանի երկրների զեկույցների թողարկման պատմության ընթացքում։ Իսկ ահա նոր զեկույցում ասվում է, որ դեպի հիբրիդային անցումային իշխանակարգ տանող ճանապարհն ընտրած Հայաստանը 2020-ին զիջել է դիրքերը։ Փաստորեն առաջին անգամ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո դեմոկրատական բարեփոխումների ընթացքը Հայաստանում նահանջել է, նշում են Freedom House-ի վերլուծաբանները։ Պետությունները տարբեր անվանակարգերում գրանցած արդյունքների համադրմամբ կազմվող ցուցիչով են դասվում 5 խմբերի՝ կոնսոլիդացված դեմոկրատիաներ, կիսակոնսոլիդացված դեմոկրատիաներ, հիբրիդային կամ անցումային ռեժիմներ, կիսակոնսոլիդացված ավտորիտար ռեժիմներ եւ կոնսոլիդացված ավտորիտար ռեժիմներ։ Եվրոպայում իշխանակարգի ամենատարածված տեսակը կոնսոլիդացված ավտորիտար ռեժիմն է։ Հայաստանում կիսակոնսոլիդացված ավտորիտար իշխանակարգ է եւ Հայաստանը այդ կատեգորիայում միակ երկիրն է։ Այստեղ տրվում է 2.1%-ից 3 միավոր։ Վրաստանում, Մոլդովայում, Ուկրաինայում հիբրիդային անցումային իշխանակարգ է, դեմոկրատիաներ Եվրասիայում չկան։ Նոր զեկույցում ներառված են Եվրոպայի եւ Եվրասիայի 29 պետություններ, դրանցից 10-ը համարվել են դեմոկրատական, 10-ը հիբրիդային եւ 9 ավտորիտար։ Կոնսոլիդացված ավտորիտար ռեժիմների թվում են հարևան Ադրբեջանը, Ռուսաստանը եւ ԵԱՏՄ-ում ու ՀԱՊԿ-ում Հայաստանի բոլոր բախտակիցներն ու դաշնակիցները։ Զեկույցում նշվում է, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ Ադրբեջանի հետ պատերազմը Հայաստանում հրահրել է ներքին ճգնաժամ, որը կարող է վտանգի տակ դնել 2018 թվականի Թավշյա հեղափոխության նվաճումները։ Անկայունությունը շարունակվում է, ներքին գործընթացները վկայում են, որ իրավիճակի վատթարացում չի բացառվում։ Ըստ Freedom House-ի անցումային շրջանի երկրների 2021 թվականի զեկույցի մտահոգիչ գործընթացներ են ամբողջ Եվրոպայում եւ Եվրասիայում, որտեղ մեջբերում եմ ընտրված առաջնորդները խարխլում են հենց այն ինստիտուտները, որոնց միջոցով հասել են իշխանության, իսկ հարձակումները դեմոկրատիայի վրա արագացնում են Եվրոպայում եւ Եվրասիայում ավտորիտարիզմի տարածումը։ Ֆրանսիացի падգամավոր Ֆրանսուଆ Պուպոնին բանաձև է ներկայացրել երկրի խորհրդարան, կոչ անելով Ֆրանսիային պահանջել Ադրբեջանից վերադարձնել հայ ռազմագերիներին եւ քաղաքացիական անձանց։ Հակամարտությունից հետո շատ հայ զինվորներ դեռ ձերբակալված են Ադրբեջանի իշխանությունների կողմից եւ սպասում են հայրենիք վերադառնալուն։ Այս պրակտիկան հակասում է Ժնևյան կոնվենցիային եւ միջազգային իրավունքի նորմերին, գրել է նա։ Падգամավորը երկրի ղեկավարությունից պահանջել է չկատարման դեպքում պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Բանաձևը ստորագրել է 28 падգամավոր, որոնց թվում են նաև Ֆրանսիա-Արցախ բարեկամական խմբի անդամները։ Հայաստանը չի մասնակցի ՆԱՏՕ-ի կազմակերպած հերթական բազմազգ զորավարժությանը։ Մասնակիցների նախնական ցանկում Հայաստանը ներառված է եղել, ապա հնչեց այն վերանայելու կոչ։ Երևանից կարծիք է հնչում մեծ գաղտնիք չկա Ռուսաստանի եւ Արևմուտքի այսօրվա առճակատման ֆոնին, հետպատերազմական Հայաստանի այդ որոշումը միանգամայն սպասելի էր։
Հայաստանը չի մասնակցում ՆԱՏՕ-ի հերթական զորավարժություններին Ռուսաստանի հետ ունեցած հարաբերությունների պատճառով, վստահ է քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը երեկ եւս մեկ անգամ հայտարարեց, որ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների մասնակցությունը ՆԱՏՕ-ի Defender Europe զորավարժությանը նախատեսված չէ։ Դեռևս մարտի 18-ին պաշտպանական գերատեսչությունը տեղեկացրել էր, որ Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչները չեն մասնակցել ՆԱՏՕ-ի զորավարժության պլանավորման գործընթացին։ Զորավարժության կազմակերպիչ կողմին խնդրելով վերանայել իրենց կայքում տեղադրված զորավարժության մասնակիցների ցանկը։ Եվրոպայում ՆԱՏՕ-ի Defender Europe 21 լայնածավալ զորավարժություններին մասնակցելու են Հյուսիսատլանտյան դաշինքի անդամ 27 երկրների ավելի քան 30,000 զինծառայող։ Defender Europe, որ թարգմանաբար նշանակում է Եվրոպայի պաշտպան, արդեն իսկ խոսում է զորավարժության նպատակների մասին, ասում է քաղաքական մեկնաբան Ռուբեն Մեհրաբյանը։ Եվրոպայում Ռուսաստանի ռազմաքաղաքական ակտիվացումը դիտարկվում է որպես սպառնալիք եւ այս զորավարժությունները տեղի են ունենում, որպեսզի բազմազգ զորքերը կարողանան համագործակցել այդ սպառնալիքը դիմագրավելու։ Զորավարժությունները կտևեն մինչև հունիս, այս մասին տեղեկացնում է Եվրոպայում ԱՄՆ բանակի հրամանատարությունը, նշելով, որ սա Եվրոպայում եւ Աֆրիկայում ԱՄՆ ցամաքային զորքերի ամենամյա բազմազգ համատեղ զորավարժություն է, որի նպատակն է զարգացնել ռազմավարական պատրաստվածությունը, մարտական գործողությունները եւ փոխգործունակությունը Միացյալ Նահանգների, ՆԱՏՕ-ի դաշնակիցների եւ գործընկերների միջև։ Զորավարժություններն անցկացվելու են ԱՄՆ-ի ռազմաօդային ուժերի, ռազմածովային ուժերի եւ հակաօդային եւ հակահրթիռային պաշտպանության համակարգերի ներգրավմամբ։ Միևնույն ժամանակ Defender Europe 21-ում հատուկ ուշադրություն է դարձվելու Բալկաններին եւ Սև ծովին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը նաեւ պարզաբանել է, որ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները մասնակցում են ՆԱՏՕ-ի եւ ՆԱՏՕ-ի անդամ երկրների կողմից կազմակերպվող միայն այն զորավարժություններին, որոնք միջազգային խաղաղության եւ կայունության պահպանման բնույթի են եւ որոնց ընթացքում հնարավոր է պատրաստել խաղաղապահ ուժերին կամ միջազգային առաքելությունների համար պատրաստվող մասնագիտացված ստորաբաժանումները։ Հայաստանի այս որոշումը ըստ Ռուբեն Մեհրաբյանի միանգամայն սպասելի էր։ Այս զորավարժությունները առաջիկա երևի աննախադեպ են հետ ծառը պատերազմյան ողջ ժամանակահատվածի համար եւ այդ մասշտաբները պայմանավորված են Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև առճակատմամբ։ Հաշվի առնելով էլ նաեւ այն ռազմաքաղաքական իրողությունները, որոնք ստեղծվել են Հայաստանի շուրջ, երևի թե դժվար է ակնկալել, որ Հայաստանը դրան պետք է մասնակցի։ Հայաստանի զինված ուժերը այս տարվա ընթացքում կմասնակցեն երկու այլ զորավարժությունների, բայց Ռուսաստանի տարածքում։ Ազատության հարցմանն ի պատասխան պաշտպանական գերատեսչությունից փոխանցել էին, որ առաջինը Բելարուսի եւ Ռուսաստանի զինված ուժերի Զապադ համատեղ ռազմավարական զորավարժությունն է, երկրորդը մարտական եղբայրություն 2021 համատեղ օպերատիվ ռազմավարական զորավարժության շրջանակներում անցկացվելիք ՀԱՊԿ-ի խաղաղապահ ուժերի անքակտելի եղբայրությունը։ Զորավարժությունների անցկացման հստակ վայրի եւ ժամկետների մասին նախարարությունը մանրամասներ չի ներկայացրել, առաջարկելով դրանք ճշտել Ռուսաստանի Դաշնության իրավասու մարմիններից։ Երեք տեղի է ունեցել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հեռախոսազրույցը ադրբեջանցի պաշտոնակցի Ջեյհուն Բայրամովի հետ։ Ռուսական կողմի հաղորդմամբ արտգործնախարարները մտքեր են փոխանակել Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների 2020-ի նոյեմբերի 9-ին եւ 2021 թվականի հունվարի 11-ին ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման վերաբերյալ, այդ թվում եռակողմ աշխատանքային խմբի գործունեության, ուղղված տարածաշրջանային տնտեսական եւ տրանսպորտային կապերի ապաշրջափակմանը։ Խումբը համանախագահում են 3 երկրների փոխվարչապետերը։ Ապրիլի 25-ին ադրբեջանական կողմը խոչընդոտել է 25 հայ ուխտավորների մուտքը Դադիվանք, որտեղ հայաստանյաց առաքելական եկեղեցու Արցախի թեմի սպասավորների կողմից նախատեսվում էր իրականացնել ձեռնադրման արարողություն, տեղեկացրել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Սրանով ադրբեջանական կողմը խախտել է ռուս խաղաղապահների միջնորդությամբ ձեռք բերված պայմանավորվածությունը, որի համաձայն հայ հավատացյալները կարող են մուտք գործել եւ հոգեվոր արարողություններ իրականացնել Դադիվանքում, հայտարարել է օմբուդսմենը։ Միջադեպի մասին հաղորդման համաձայն Արցախի մարդու իրավունքների պաշտպանը պատրաստվում է տեղեկացնել միջազգային համապատասխան կառույցներին, կոչ անելով հստակ մեխանիզմներ կիրառել Ադրբեջանի անօրինական գործողությունների դեմ։
Պատերազմից հետո արժեզրկվող հայկական դրամը վերջին օրերին քիչ թե շատ կայունացման նշաններ է ցույց տալիս։ Փոխարժեքի տատանումները հատկապես գնաճի պատճառ դարձան։ Խառնվել է կենտրոնական բանկը։ Ամիսներ շարունակ արժեզրկվելուց հետո վերջին շաբաթներին հայկական դրամը սկսել է արժևորվել։ 3 հայաստանյան բանկերում ամերիկյան $1 արժեր 522 դրամ, 3 շաբաթ առաջ դոլարի ամենացածր արժեքը 538.5 դրամ էր։ Դրամի կայունացման այս միտումը նկատվեց այն բանից հետո, երբ կենտրոնական բանկը հայտարարեց արտարժույթային շուկայում գործառնություններ կիրականացնի։ Դրամն արժեզրկվեց Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանների ղեկավարների հրադադարի մասին նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո տնտեսագետները բացատրեցին քաղաքացիներն իրենց խնայողությունները արտարժույթի, մասնավորապես դոլարի էին վերածում, ինչն էլ հանգեցրել էր դրամի արժեզրկմանը։ Ըստ մասնագետների դրամի արժեզրկումը գնաճի պատճառներից մեկն է։ Փոխարժեքի զսպումը դրական է ազդելու գնաճի վրա, Ազատության հետ զրույցում ասաց տնտեսագետ Հայկ Ասվանյանը։ Բայց այդ մեխանիզմը փոխարժեքի ինքը որոշակի ժամանակային լագով է աշխատելու, այսինքն մենք մի քանի շաբաթ եւ միգուցե մեկ ամիս անց նոր կարող ենք զգալ հստակ ազդեցությունը ապրանքների վրա։ Տնտեսագետն օրինակ է բերում ավելի էժան դոլարով գնումները, որոնք շուկայում ավելի ուշ կհայտնվեն։ Խոսքը ներմուծող ապրանքների մասին է խոսքը գնում, որի պարբերականությամբ են ներմուծում։ Հետևաբար այն էժան դոլարով ձեռք բերած ապրանքները մենք մեր շուկայում մնալ են որոշակի շաբաթներ անց։ Եվ այդ ժամանակ կարող ենք զգալ այդ գների նվազումը։ Նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունից հետո կենտրոնական բանկը արտարժույթի շուկայում գործառնություններ իրականացնելու մասին հայտարարել է արդեն 4 անգամ։ Սրանք էին ժամի նորությունները, կհանդիպենք կեսօրին։